Մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում կառավարության գործունեության թափանցիկության ու հաշվետվողականության ապահովման նպատակով այսուհետ հասանելի է e-rights.am հարթակը։ Հարթակը հնարավորություն է ընձեռում առցանց ծանոթանալ մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությանը և դրանից բխող գործողությունների ծրագրին, միջոցառումների իրականացման ընթացքին, հրապարակել պետական մարմինների կողմից ներկայացված հաշվետվությունները, ներկայացնել մեկնաբանություններ միջոցառումների վերաբերյալ։ Գործողություններն առավել թիրախային և հասանելի դարձնելու նպատակով դրանք առանձնացվել են ըստ իրավունքի տեսակների և միավորված ազգերի կազմակերպության կայուն զարգացման նպատակների։ Հարթակն ունի հատուկ ռեժիմ տեսողության հետ խնդիր ունեցող անձանց համար։ Այն հասանելի է նաև բջջային տարբերակով։ Եղիր իրազեկ և մասնակցիր պետության կողմից իրականացվող մարդու իրավունքների ոլորտի բարեփոխումներին։